ինչ պիտի ասեմ, անգլուխ ձիավորն են այս ժողովուրդու։ Չեն ամաչում դրանք հələ տելևիզորով հեռուստատեսությամբ դուրս են գալիս ժողովրդին նայում, հար բաներ տալիս։ Բա մի շաբաթ ա, քույրիկ ջան, թուրքու անձրևի նման մաղում ա, այս ժողովրդի վրա։ Չեն թողում իրիկունը, գիշերը, առավոտը։ Դրանով երկրորդ անգամ կառավարության անդամները այս ժողովրդի գլխին խաղ են խաղանում։ Գուցե պայմանավորված ինչ որ այն վաղտը միլիոնները բաժանեցին ժողովրդին, հանեցին այս գյուղից։ Արարատյան դաշտավայրը լավ ա, սիրուն ա, Մասիս սարը երևում ա։ Այդ տենց երիտասարդներին բոլորին հանեցին։ Հիմա էլ նույնն ա։ Մեկը չի գալիս ասի, այ, ասել էի։ Ինչ տրամադրություններ են գյուղում էս վերջին 5 օրն են կրակում էս ինտենսիվությամբ։ Գյուղում շատ վատ տրամադրություն ա։ Գիշերը չեն քնում, ցերեկն է քնում են, այ ինձ նման երկու հատ վիճ ա, ստեղ որ երևում ա։ Մարդիկ կրակում են, գյուղի վրա էլ են կրակում։ Այ գիշերը այս մարդու բալկոնի վրա փամփուշտներ ա եղել։ Գիշերը որ կրակ, տրանսեր են կրակում, ես ինչ են կրակում, ինչ իմանամ, որից փախնես։ Պոստերին ով ա գնեմ, մի հատ մարդ ա գնեմ նայի տեսնա, այդ ժիվոյ են, ժիվոյ չեն։ Թոռնիկս դե փեսացն է, ամենավտանգավոր բանում։ Ով ասում, այ տղա, ինչ ես անում։ Բա, ստրեսի մեջ են ժողովուրդը։ Գիշերը գիշերն են գցում, ցերեկը ցերեկը։ Ինձ ասեցին գիշերը 3 ժամերին, նույն ժամերին ամեն օր կրակում են, 10 հա։ անց 20, 10-ից 20։ 2 անց քանի, մեկ էլ 4 անց քանի։ Կրակում են։ Այդ 4 անց քանի Ինչ ժողովուրդը ինտենսիվությամբ են։ Երբ այդ ժամերին սկսում են կրակել, քանի րոպե է տևում։ Տևում ա, կա այն առաջի օրը երևի մի կես ժամ տևել ա, մի ժամ տևել ա։ Հա։ Ու ամբողջը գյուղի ուղղությամբ։ Գյուղի ուղղությամբ, գյուղի ուղղությամբ, այ մեր խաչը սիրում, գեղեցիկ դրված խաչի վրա են կրակում։ Մատեսպան կլինի, անտերություն կլինի, մոռացած ժողովրդին вообще արհամարհում են։ Չէ որ չի կարելի, 320 տնտեսություն էլ ա մնացել ա 100 քանի հատ։ Ժամանակի ընթացքում։ Կառավարության անդամների աշխատանքը զրո, զրո, լրիվությամբ իրանք չեն աշխատում։ Զբաղվում են հեծանիվ քշելով, մեկ էլ եսիմ։ Հա, ինչ անեք։ Մարդիկ որ 20-30 տարի քնում են նստում, ինչ ա կե։ Ինչը գա դռանը։ Հա, Ֆորդը կա ասում ա, կանդալները կսեն ձեռը տանեն։ Մեսենջերով։ Որ այսպեսի ինֆորմացիա եմ տա։ Ինչ կա այն եմ ասում։ Ես եղելությունն եմ ասում։ Վախենալու ինչ կա, հիմա ազատ դեմոկրատիա, խոսքի ազատություն։ Всё, իմ մոտ էլ դա։ Ես կյանքում սխալ բան չեմ խոսել։ Ինչ կա, ինչ տեսնում եմ, այն եմ ասում։ Իմ տունը այն այն ա, այն այն մեքենայի այն դիմաց, այն սպիտակ գրիշով։ Դիմաց, դիմաց։ Ձեր Պատկերացրու։ տան ուղղությամբ էլ են Բա, բա ինչ կրակել են անում։ այսինքն։ Տան դիմաց է, կանած պրյամոյ։ Ահա։ Մի հատ թուրքական ավտոմատի ձեն ա, մեկ էլ պուլեմյոտներ։ Всё։ Կրակում են հերթով։ Օրինակ, այսօր գիշեր ինչքան տևողությամբ են եղել կրակոցները իրար հետևից։ Դե չեմ ասի շատ երկար, բայց եղել ա։ Օրինակ մի 5 րոպե, Դե 10 րոպե։ ժամացույցին է Հա, ժամանակ ով ա նայում։ հասկացա։ Ով ա նայում ժամացույցին։ 3 մետր ա, թուրքի մեկ էլ մերին բանը։ Դիրքի հեռավորությունը։ Այդտեղից են հենց կրակում։ Հա, տեղից են կրակում, այն սարը, չէ, տենում է, չէ, արանքով սպիտակ երևում։ Այն բարձր սարը։ Այնտեղ ա հերթով էլ մի քանի բաներ կա։ Գիտեք, չէ, բայց Պաշտպանության նախարարությունն ասել է, մեր ուղղությամբ չեն կրակոցները, այդ պատճառով։ Չեն, հաղորդագրություն չեն տարածում։ Թող գա նստի, իմանա, կրակում են, չեն կրակում, ոչ չեն կրակում։ Արի նստի ստե։ Ասում ա, չեն կրակում։ Ով ասել չեն կրակում։ Բա ինչ անի, փամփուշտները ստեղ ինչ անում, որ չեն կրակում։ Դուք ինչ եք ակնկալում Երևանում նստած ձեզ նայողներից, Երևանում ինչ սպասում են, կառավարությունից։ տաքեր են գալա։ Ա, լսի Էվալո, Երևանում, ասում ա, Երևանի ինչ եմ նկատում, ամառ արդեն սկսել ա, շորտիկներ, մեկ էլ դամասկիկներ, բաժան են երևանցիներին։ Всё։ Նկատի ունեմ, դուք ինչ եք ակնկալում ձեզ Ես ակնկալում, դիտողներից, մեր եթե սենց շարունակվի, կառավարությունից, այո, այստեղի։ ժողովուրդը դուրս են գալու, իրա կոպալը ձեռներին իջնելու, մի հատ կրակոց էլ չի լինելու այս գյուղում։ Եթե սենց շարունակվի, ոչ մեկը չզբաղվի այս գյուղի պաշտպանության մասին, երկու-երեք երիտասարդ են, դրանք էլ ես իմ սմենա փոխեն։ Էն սմենն էլ չի գնալու։ Դուրս ենք գալու, գյուղից դուրս ենք գալու, ժողովուրդու։ Թողնելու են իրանց հույսի։ Իրանք էլ չեն գալու այս նույնի կատարման։ Թուրքը ոտով ձեռքերը հետևը դրած իջնելով է։ Այս տունը իմնա, այս բանը իմնա։ Ես ոչ մի բան չեմ։